Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Մի անդրադառնամ ինչ սխալը թուդը։ Երկրի վարչապետը հրաման է արձակում, կանգնեցնել նրա համալուրումը և կամավորականներին ուղարկել առաջնագիծ։ Իրականացրել ես հրամանը կանգնեցնել ամսի 3-րդ օրը։ Պատերազմի 3-րդ օրը։ Ինչ հիմնավոր պետքի որոշում կայացրել, թե բացատրություն չկա։ Ես վարչապետի որոշման հիմնավորումները ինչ չեզ եկություն։ Չեն կարա հերքեն, որտեղ պաշտոնատար անձինք, ովքեր պատասխանատու են այդ գործընթացի համար, որը գիտեն, որ գալով ժամանակ եւ սրա համար պատասխան պիտի տան, այդ գործառույթը չիրականացնելու համար լապիսանելու ոնց հայել։ Ձայնագրել։ Խոսակցությունը թե հրամանը։ Խոսակցությունը ձայնագրել։ Խոսակցությունը, կա, այսինքն դա։ Այո։ Եվ ի՞նչ է ունեցել մենք արդյունքում։ Ես անտեղ այդ պային Արցախում էի առաջին օրվանից, կամավորական ջոկատների գալիս են, որոնց փայլուն տղեկ, որոնց բոլորին պիտի հարգեք, պատվեք։ Գալիս են անտեղ, որև է սպառազիտություն, որև է հանդերձանք չունե։ Զորամասերում դրանց համար նախատեսված որև է սպառազիտություն և հանդերձանք չկա։ Նախատեսված է միայն ու միայն իրեն համապատասխան զորավարքի լրահամալարման համար։ Գալիս են, այստեղ արդեն չեմ գովաբանել իրենց, երկրի նախագահի մոտ մենք կամավորականներ ենք, մի ժամ, երկու ժամ պատմում են իրենց հայրենասիրության մասին։ Նախագահն ուղղորդում է բանակի հրամանատարի մոտ, գնում են այդքան զբաղեցնում բանակի հրամանատարին, ինչքան իրենք հայրենասեր են և ինչի համար են եկել։ Բանակի հրամանատարը պիտի մտածի, որ որոշում կայացել, որտեղից ինչ անի, բերի դրանց հագցնի, սպառազինի և ուղարկի։ Ինչ որ մի ձևի հարցը լուծում են։ Ջոկատների մի մասն ասում են, դուք պիտի գնաք 5-րդ պաշտպանակասման, չէ, մենք այդտեղ չենք գնում կռվել, մենք գնում ենք Ասկերան կռվել։ Մեզ Ասկերանը զորք պետք չի։ Մի ձևի ուղարկում ես, մարդ, որը չունի կապի համակարգ գործող կռվող ազնագազմի հետ, ներդաշնակված չէ, ինչպես նա պիտի կռվի։ Եվ պատճառը առաջին իսկ մարդի ժամանակ այդ մարդի մի մասը կոտորվում է մարդի դաշտում, մի մասը խուճապար փախչում է։ Հիմա ես թիվ կընդհատեմ, որը ձեզ կսարսափեցնի։ 5-րդ օրը Արցախում արդեն 1500 հոգի մարդ ունեիք փախած, որոնք իզոլացվել են տարբերտեղ, որ չվերադառնան Հայաստան և խուճապ չառաջացնեն։ Եվ այդքան մարդկանց վրա մարդ է նշանակվել, զորքից կտրվել, որպեսզի դրանց պահեն, դրանց կերակրվել է բանակի զինվորների սննդով, և մեր հարգաժան գեներալ գնդապետ Սերյան Օհանյանը, չգիտեմ, գնդապետ Բալասանյանը, գեներալ Ալեքսանյանը և տարբեր զինվորակներ, բացատրական աշխատակներ են դրանց հետ տարել, որպեսզի մի մասին հետ վերադարձնենք բանակի շարքեր։ Ոչ, ոչ, կասեմ ձեր, ասիկ դուք Ազատություն ռադիոկայանն եք, դուք ավելի լավ այնց հարց չտաք, որտեղ ձեր ռադիոկայանը աս տարիների ընթացքում մեր երկրի համար քայքայիչ գործունեություն է իրականացրել։ Ինձ համար տարբերություն կա, որովհետև ես գտնում եմ, որ ձեր ռադիոկայանը իր գործունեությունը հարցազրույցներ եք տվել այդ մասին, ինչի՞ չեք կարծիքը չեք ասել, նոր եք ասել։ Ես ասել եմ, դուք չեք գրանցել։ Դա չեք հնչեցրել, իմ ուրիշները կհնչեցնեն։ Նաև ձեր ռադիոկայանի ինձից հարցազրույց վերցնող եմ ասել, որ ձեր հարցազրույց չեմ տալիս, որովհետև ձեր գործունեությունը քայքայիչ է մեր երկրի համար։ Եվ խնդրում եմ այլևս հարց չտաք, ինձ չմտադրեք։
Ովքեր են եղել փախազները։ Փախազների մի մասը սկիզբը դրել են կամավորականները, իսկ այնտեղ չես կարա տարբերել կամավորականը եւ գծագրված ազնագազմ։ Դրան միացրվել են գծագրված ազնագազմը եւ պատերազմի ժամանակ հրամանատարը նայում է դեպի առաջ, ոչ դեպի թիկունք։ Եվ պարզել այդ պահին, ով ում հարցում ես բոլորը կամավորականները, բայց ես ինքս վստահ եմ, որ դրա մի մասը, մի գուցե նաև մեծ մասը ոչ կամավորականներն են։ Օգտվելով այդ խառնաշփոթից նաև իրենք են այդպեսին իրականացել։ Եվ ինչու մենք որտեղ նայեք ըստ ուղղությունները, որտեղ մենք անհաջողություններ ունեցանք։ Որտեղ հասկանանք, սա ես ասում եմ ոչ թե ձեզ համար, դուք պրոստ կուլուսաբան եք մեկա, դու սա չեք հասկանա, բայց ում որ պետք է նրանք կհասկանան։ Որտեղ մենք ունեցանք անհաջողություն։ Աջ թևում եւ ձախ թևում։ Ինչու։ Եթե վերցնում եք այս հարցերը հնչեցումը, որովհետեւ այս պլանն այն ինչ որ ես այդ գաղտնիությունը բացում, այլևս չի գործել, որովհետեւ ինքը գաղտնիության բանը կորցրել է։ Ժամկետայնությունը ոչ, ասենք արդիականությունը կորցրել է, որովհետեւ իրավիճակը լրիվ արտահայտ ձևի։ Ղարաբաղի պաշտպանության բանակի լրահամալորումը իրականացնում է պաշտպանական շրջանի շրջանները ըստ իրենց ուղղության զորամասերի, ընդ որում այնպես է բաժանված, որպեսզի գծագրված ազնագազմի 50% լինի Հայաստանի Հանրապետությունից, 50% Արցախից, որպեսզի չստացվի միտեղ ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության գծագրված ազնագազմը, միտեղ Ղարաբաղ։ Եվ որտեղ է խնդրը ունեցել, ունեցել եք աշխեվում, որտեղ բնակություն չունեք, եւ ունեցել եք ձախտեւը, որտեղ բնակություն չունեք, ասիկս նվազ են բնակություն։ Ովքեր պիտի համալարեն այդ զորամասերը։ Ղարաբաղի հատված է Ստեփանակերտը, որը ամսի 30-ը դրությամբ լրահամալորումը իրականացրած է եղել ընդամենը 32%, ընդհանուր եթե Ղարաբաղը 72% է եղել համալորում իրականացա, Ստեփանակերտ քաղաքը իրականացա 32%։ Եվ մնացածը Հայաստանի հատվածից, որը եւս համալրված չի եղել։ Եվ զինվորները, եթե նայում եք, մինչև 3-րդ օրը մեկ որևէ միտը զիջում չեք ունեցել։ Բանակը, որը կանացա եղել առաջին գծում, մինչև վերջ, մինչև զորամիրյան ստորաբաժանումը մարտունակությունը կորցնելը դուրս չեն եկել իրենց խրամատից։ Ուղղակի բարերով ասած, իրենք մարտնչել են մինչև վերջ այդ բանակցում։ Եվ չենք ունեցել մարտիկ, ովքեր պիտի լրահամալերներ ստեղերը, չենք ունեցել ստորաբաժանումներ, որոնք պիտի գան իրենց փոխարինեին, եւ հակառակորդը մխրճվել է։ Եվ ասպես շարունակ։ Իմես անդրադարձա մի պրոբլեմին, ինչա բերել լրահամալորումը մեզ։ Ասիք լրահամալորում չկատարել, ինչա բերել մեզ։ Հաջորդ հարցը սպառայության ռազմական տեխնիկայի ձեռքբերման պլանն է։ Սա էլ գաղտնիություն պարունակում, բայց քանի որ արդեն ինքը փոխվելու է, այդ գաղտնիությունը նպատակարմար չի։ Ես ասացի զարգացման պլանները երբ հակազմել եւ որտե 16 թվականի պատերազմից հետո ռազմաքաղաքական ղեկավարությունը արդեն որոշել է, որ պատերազմը նոր ձևի է լինելու։ Եվ սկսվել է զինված ուժերի զարգացման պլանը, որը կապակցած է միջոցառումներից եւ սպառազինական ռազմական տեխնիկայի ձեռքբերման միջոցառումների պլանը։